Parti anniversaire, fais tout tout qui. Parti jeter un photo, un remote, oh oh. Zavește-te concret, chaka da gil, domino, oh oh. Ai căschino, e cam ciunico, parare, tu te merso. Che sarca vore, sirel, umichi ce poc. Che sarca vore, asen, che sar goște no. Este voște nu nișul mă ce șunate. Este a menor nor chianche un orchino. Domino, oh, oh, fățora canchino. Aperik! A du, mě ten barimoty 3D chips nebereli. Šut, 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 šut! Aj, gajmanit, es inča vičekat. Mika nore arca kurta sem vajlum. Մարգոնքը զենցնեց արձակուրդ չէր տա, հետ ինչ ես խապել։ Ոչ մի բան։ Չնայց մի բան խապել եմ, ասել եմ, որ այդ կենթանիները կոնկուրենտներ էին։ Ապրի մի հատ կարաս մասաժեր են չխոսաս, ինչ կոնկուրենտ, ինչ կենթանի։ Պատմեմ սկզբից։ Ուրեմն երկու հատ ուռոտ ինձ սկոչել էին իմ մերսման սեղանին։ Երկու հատ չի, երկու հոգի է։ Բայց ուրոդ ավելի վիրավորական է։ Բայց դրան ավելի ուշ կանադառնանք, հետո։ Հետո Մարգոն եկավ ու ինձ տեսավ այդ վիճակում։ Այ հիմա հասանք կենթանիներին։ Ես Մարգոյին պատմեցի, որ ինձ սեղանից կոչած այդ կենթանիները մեր կոնկուրենտներն էին, որ ինձ պահանջում էին, ես պատմեի մեր ֆիրմայի հաջողության գաղտնիքը։ Ուզում ես ասես Մարգոն քեզ դրա համար արձակուրդ է տվել։ Մի տեսակ անհավանական, չի՞ նոր։ Չէ։ Հաստատ։ Ու որպեսզի միջադեպը չկրկնվի, Մարգոն ինձ մի քանի օրով արձակուրդ տվեց, միչև պարզի, թե ովքեր էին այդ կոնկուրենտները։ Հա, փաստորեն դու Մարգոյին ոչ թե մենակ կոնկուրենտների հաշվով ես խաբել, այլ նաև կենթանիների, որովհետև այնտեղ այդ պահին մի հատ կենթանի է եղել, այն էլ տապչանին կապած։ Դոք մենք երեք վերջնականապես հասկացանք, որ քո այդ մարդավարի խոսալը անիմաստ է։ Դու այդ երիկայից ձեռք հաշող չես։ Դրա համար հիմա ուշադիր լսի քեզ ինչ եմ ասում, եթե մի անգամ էլ քեզ իմ տանը տեսա, իրարից չենք նեղանում։ Հա, եղավ, չեմ գա։ Չէ, ընկեր ջան, կներես, բայց երեկվա դեպքից հետո քո խոսքերը մեղմասած ասնավանի չեն։ Դրա համար մենք կդիմենք դասիրակչական ամենափորձված մեթոդին, ուղիղը չի մտնում, կմտնենք գրպանդ։ Եթե քեզ մի անգամ էլ իմ տանը տեսա, առաջին անգամ տուգանում ենք, ասենք, 250,000 դրամ, երկրորդ անգամ 1 միլիոն դրամ։ Երրորդ անգամ զրկելու ենք։ Ինչից։ Դելը չենք որոշել, բայց մի բանից կզրկենք։ Հա, եղավ։ Ոչ մի բան։ Մի բան, որ Լիլիթից հարցնում չես նervայնանա։ Չեն չի պետք նervայնանա։ Այդ նշանակում է, որ դու պատրաստ ես, ցլո ջան։ Ինչին։ Էսա կիմանաս։ Էրեխեք ջան, բարև ձեզ։ Բարև, Ֆարազատ։ Դու էլի սիրուն աղջիկներ տեսար, դարար չտես։ Ընկերուս քուրնա, Լիլին։ Շատ հաճելի է, Միկա։ Ես կասեի շատ վտանգավոր է։ Ես ոնց եմ, նենց բաներս ասում ես, մարդիկ իմ մասին ինչ ասես կմտածեն։
Իսկ քանի որ ես ուզում եմ իմ ամբասիր վարկը փրկեմ, հրավիրում մեր սեղանի շուրջ զրուցենք։ Դրա կարիքը չկա։ Մենք ձեր մասին լավ կարծիք ունենք։ Լավ, լավ, գուլյա տարեք։ Սրանց երրորդ ընկերն էր ալավ տղա։ Ուղակի կնիկը մեկ-մեկ իմ հետ կապված թարս հոտված ներա տպում։ Բայց ամենաշատը ես նորիկին եմ սիրում, եսի լրիվ ուրիշ տղայա, թասիբով, նամուսով։ Լավ էլ սա մի ամաչացրա։ Ու քյալան։ Եսա կգամ։ Դե շատ լավ տղա լինելն էլ էսա, էլի։ Արդեն մեծ տղա է, բայց իրա նման մի հատ շատ լավ աղջիկ չենք ճարում ամուսնացնենք։ Դա ժենգյուի չունի։ Մի կա։ Ինչ որ բան սխալ ասացի, կարող արդեն ճարել ես։ Իմ ընկերն անուղղելի է։ Բոլորս էլ նման ընկերներ ունենք։ Բեք եք խմենք տենց ընկերների կենացը։ Շնորհակալ եմ, շնորհակալ։ Միկա մենք էտերիկայի տան ռեմոնտը պիտի արագացնենք ու նելի միլիոն ու կեսը շուտ տանք։ Ես էլ չեմ դիմանում ստեղ։ Ցուլիկ, ես ինչ մի կոտոշներ եմ տնգեցիր։ Ես ուր առավոտվանից կյանքս ուտում ա։ Սկզբից որպես նելի վարդանումն էր բռնանում, հետո դարձավ նելի ու ասում ա, որ այսօր թատրոն գնալու օր ա։ Մենք ես ասում ոնց որ առաջին անգամն ա։ Չէ, բայց առաջին անգամն ա, որ ասում ա պետքա ծնողներիդ հետ ծանոթացնես։ Ինչ Հեն այլի կանչում ա, աչքիս իմ այլ ուզում ա ես իրացանողների ետ ծանոթանամ ու ձերքը խնդրեմ։ Հայնչ վատ կլնի որ, համ դու կնիկ կունենաս, համ ենք շնշուտ կգանք քոտում։ Հունի։ Կպսակվեմ, բա ոնց, հաստատ։ Նելի վարդանում նա մի անգամից ասեմ, որ մենք չենք ավուսնանալու։ Ու այն ամեն ինչ մեր մեջ եղել է, մի մոռացեք, որ դա ուղղակի խաղ է։ Հասկանում եք։ Նորեր։ Ես ինչեր ես քեզ թույլ տալիս մեր նոր հաշվապահի մոտ։ Բարև ձեզ։ Նելի վարդանում նա մենք ուղակի կներեք։ Դու ճանաչում ես նորիկին։ Չէ, ոնց հասկանում եմ, չէ։ Շատ լավ ծուլիկա, մասնագետա։ Ուղղակի երբեմն այս էս տարօրինակ բաներ է անում։ Այնչ լավ չի, որ նույնտեղն եք աշխատելու։ Ամեն օր գործից հետո կտանես տուն, մի օր էլ գործից հետո կբերես ձեր տուն։ Հա, բայց նոր մտան էլի կաբինետում նենց բաներ ասացի, որ հիմա ինքը հաստատ իմ մասին ինչ ասես կմտածի։ Ապեր կապ չունի ինչ կմտածի, այն որ քո մասին կմտածի, այդ արդեն լավ է։ Լավ, մամ, դու արդեն անիմաստ բաներ ես խոսում, ես հետո կզանգեմ։ Ծուլիկի զուր անջատեցիր, կուզենայի մայրիկի տեղեկացնեի, որ դու հոգեբուժի կարիք ունես։ Նելի վարդանում նա կներեք էլի, ուղղակի այդ պահին ես էլ չհասկացա, թե գլխիս հետ ինչ կատարվեց։ Նման դեպքերում լավ կանես գլուխդ խփես պատին, ասում են օգնում ա։ Անցի գործի։ Հա, բայց խփել։ Հա, եթե չես ուզում գործից ազատվել, այն էլ մեր նոր աշխատողի մոտ խայտարակվելուց հետո։
Առայժմ էլի վարդանանը։ Մինչ վաղը։ Միկա խորհրդատվականը լսում է։ Ուբերի շտապ քողոքնությունն է հարկավոր։ Շտապ օգնության համար խնդրում ենք զանգահարել 103։ Դե ի՞նչ եղավ։ Գլուխս պատին կպավ։ Միկա, Լիլին վերջ։ Ինչի՞։ Որովհետև ես իր աչքերում հաստատ սրիկա եմ։ Հա, բայց այդ նորմալ է, իմ մոտ էլ է միշտ նույն պատմությունը։ Առաջին օրը ամեն ինչ լավ է, երկրորդ օրը ես իրենց համար միշտ սրիկա եմ։ Նենց որ Ապեր լավ, մի բան կմտածեմ։ Հաստատ։ Հաստատ, հաստատ։ Միկա, ես չեմ հասկանում, դու ստեղ խոհարարես, թե դիսպեչեր։ Ալիկ ջան, մաման է էլի Ամերիկայից, մի ռոպեով։ Մի ռոպե։ Ժամանակը գնաց։ Հա, մամ ջան, ասա։ Ապեր գարիկն է, ի՞նչ մամա։ Գիտեմ, գիտեմ, ասա։ Տրամադրությունդ լավ է, հա։ Չլի գործդ վերջացրել ես։ Չէ, չէ, ինչի՞։ Դե փաբում էի, ասացի միկրոֆլորաներս մի հատ գարեջր էին։ Եթե մի 4-5 ժամ կհամբերես կվերջացնեմ։ Իհարկե կհամբերեմ, ես ու էգոիստ չեմ։ Համ էլ դե առանց ընկերոջ խմած գարեջուրը, մի տեսակ այն չէ, էլի։ Դե ստեղ եմ, սպասում եմ։ Շատ լավ է, որ մի 4-5 ժամից ես գալու ախպերս։ Չավիճակդ։ Պրարապ Էրիկա ջան, պրարապ, ոչ թե Գարիկ։ Իսկ պրարապները միշտ սենց են։ Հատկապես սրտացավ պրարապները։ Կարելի՞ է։ Ջան, վերջին կոսմետիկ շտկումներն ենք անում ու հետո կանցնենք գույքին։ Ոնց լավ է։ Մի քանի օրից կվերջացնենք։ Ես նույնիսկ գործի տեղ հարցակուրդ եմ վերցրել, որպեսզի քո տան վերանորոգումը հնարավորինս շուտ ավարտեմ։ Դու իսկական տղամարդ ես։ Վերջապես դու կտեղափոխվես քո տուն ու մենք կկարողանանք հանգիստ հանդիպել։ Ինչ։ Լավ է։ Սոնջան, իմա այդ խեղճ աղջիկը ինչ ասես, չի մտածի մեր նորեկի մասին։ Բայց ես ինչ կապ ունեմ։ Դե քեզ պետք է խնդրեմ, որ Լիլին հրավիրես մեր տուն, նստենք, զրուցենք, մենք իրան ամեն ինչ բացատրենք, որովհետև մեր ցուլիկը հազիվ գտել է էլի իր կո։ Երկրորդ քեսին։ Մի բան անենք, էլի։ Լավ, հարազատ, մի բան կանեմ։ Մերսի Սոնջան, հայրենիքը քեզ չի մոռանա։ Մերսի Սոնջան։ Խնդրեմ, Ջիգյար։ Լսել է, որ ամենահամովը մամայի պատրաստածնա, բայց որ խոսքը քո ապագա երեխաների մամայի մասին է, չգիտեի։ Իսկ կարող է բանվոները առանց քեզ գլուխ պահեն։ Չէ, բայց եթե ուզում ես, հիմա քիչնեմ կստուգեմ։ Դե շատ չտխրես, ես շուտ կվերադառնամ։ Բանվորները։ Այսքան շուտ։ Տղերքը ոնց ստեղ տեսան կորած։ Նոր ջան, մի հատ դու տես ինչ ես անում, ես փոխվեմ գամ։ Դա սեղանը հավաքի։
Ասկոց եմ սիմ չատ չեմ եմ կնգի։ Մերիկա ճան, որ խնդրեմ կբացատրես։ Ուղակի ընկերուհիս հյուր եկեր, իրանված զգաց, հիմա սենյակում պարկացամ։ Հե ավելի լավ։ Չէ, ես հիմա քո շորերը կբերեմ, դու այստեղ սպասի։ Կարող ու անանում զանգանեմ ոստիկանություն, ասեմ շենքում ռումբ կա, գամ բոլորին հավաքեն։ Այդ ժամանակ մեզեղ կհանեն։ Միշտ երազել եմ քո նման խելացի կնոջ մասին։ Մերսի, բայց մա դրա ժամանակը չի։ Դու պետք է գնաս տեղից։ Ես տեղից մենակ ոտքերս առաջ կարամ դուրս գամ։ Կամել, որպես իմ ընկերուհի։ Դես կսլավա, բրետ պիտը գլուխը պատին հատվե։ Լուրջ եմ հարցնում։ Եթե լուրջ պարջ չի, որ չի տվե։ Հարազատ, հյուրեր ընդունում եք։ Սոնջան, ճիշտ ասած, մեր ընդունելու ժամերը արդեն ավարտվել է, բայց ձեր նման հյուրեր, ոնց ենք ընդունում ենք։ Էսի լրիվ կարիճա։ Սոնալի դինակ, էլի։ Ազիս, ոնց գնանք, մարդկանց հետ վան եմ պայմանավորվել, Սոն։ Նենց որ լիլի ճան, նելին գիժա։ Ճիշտ է, այսօրվա քո տեսածից հետո դու կմտածես, որ մենք ենք գիժ, մենք ասելով նորիկը, բայց հաստատ տենց բան չկա։ Հաստատ։ Բայց հետաքրքիր բան է, էլի կյանքը։ Մինչև քեզ մեր նորիկի նախկին նշանածը էլի հաշվապահ էր աշխատում։ Նենց որ կարելի ասել, որ դու եկել ես իրան լրիվ փոխարինելու։ Հա, ինչ ես տենց նայում։ Թող իմանա։ Ու ճիշտ ասած, այդ նշանածի մերն էլ էր գիժ։ Հաստորեն ձեզ ոչ մի նորմալ մարդ չի հանդիպում, հա։ Չէ, ինչի, օրինակ դու։ Երիկան է կանչել։ Լավ, ես ձեր հետ հետո կխոսեմ։ Երեխեք ջան, ծանոթացեք, քրոջս մատնահար դառնա, ուղղակի որ տենց կարևոր հյուրեր ենք ունենում, քուրս մինչև մատերը տեղ տեղին չի հարդարում, սենյակից դուրս չի գալիս, էլի։ Արդեն սենյակում է, սենյակում է։ Համարն է, չէ։ Որ համարը ասել եք, ենել բերել եմ։ Պատրաստ ես։ Ոչ, չի, չի։ Չէ, սրանք նորմալ ջահել ջուհուլներ են։ Հոսանք, ափսոս են երրորդը չկա, գրեն, նրան ամենաշատն եմ սիրում։ Ես էլ քուրս ու իրա ընկերուին ծանոթ։ Չէ, սրանք լրիվ չորը տարացին։ Դոկտոր, հիշում ես, չէ՞, մենք բան էինք պայմանավորվել։ Առաջին անգամ 250,000, երկրորդ անգամ 1,000,000, երրորդ անգամ զրկում ենք։ Բայց դու պայմանը նենց խախտեցիր, որ մի անգամից անցնում ենք երկրորդին։ Չէ՞ երկրորդին։ Երրորդին։ Հա, բայց հենց չենք որոշել ինչից ենք զրկում։ Ես արդեն մտածել եմ։
Սովջան, Սովջան, պիտի վատլուր հայտնեմ քեզ։ Կարիկի ներքո հոգի բռնել են, նենց հնցեցել, սաղ դեմքը կապտածա։ Ոտքերը ջարդել են։ Մեջքը ցավում է, բայց մի անհանգստացի, լուրջ բան չկա։ Երիկա ջան, եթե նյարդրիս թույլ ես, խորհուրդ եմ տալիս ականջներդ ու աչքերդ փակես։ Ինչ ասաց, Սոֆան գալիս է։ Հա, բայց 3 րոպե ժամանակ ունենք։ Դու մեր այս օրիորդով զբաղվի, ես հեսա պլասկատուցին գնում։ Կյանքում առաջին անգամ կնոջ վրա ձեռք պիտի բարձրացնեմ։ Այստեղ ոչ տեղ նուն նիշում, ոչ է շում։